Լեռնագոգում մեծից փոքր մեծ ոգևորությամբ նշեցին քաղաքացու օրը։ Տոնական միջոցառմանը շնորհակալագրերի արժանացան շինարարության, ճարտարապետության և արվեստի ոլորտներում աչքի ընկած, ինչպես նաև հասարակական կյանքում ակտիվություն ցուցաբերած լեռնագոգցիներ։ Լեռնագոգի պատվավոր քաղաքացու կոչում շնորհվեց դպրոցի նախկին տնօրեն Կորյուն Մակարյանին։ Հպարտանալու տեղ ունեին նաև դպրոցականները։ Կրթօջախի առաջինից երրորդ և չորրորդից յոթերորդ դասարանցիները սպորտային գույք են շահել, առաջին տեղը գրավելով Սպորտլանդիայի մարզային փուլում։ Համանքի ղեկավար Սարգիս Մարգարյանը համոզված է, որ լեռնագոգը քայլում է ձեռքբերումների ճանապարհով։ Բարի ձեզ, սարգելի համագյուղացիներ և հյուրեր, այսօր մենք հավաքվել ենք տոնելու քաղաքացու օրը։ Իսկ միջոցառման բացման խոսքի համար ձայնը տրվում է լեռնագոգի համանքի գյուղապետ Սարգիս Մարգարյանին։ Սիրելի լեռնագոգցիներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ բոլորին և շնորհավորում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացու տոնի կապակցությամբ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին մարդը համարվում է ամենաբարձր արժեքը։ Այս տոնը իր մեջ խորհուրդ ունի, ևս մի անգամ ամրագրվեց, որ քաղաքացին տերն է իր երկրի, տերն է իր համայնքի։ Միջոցառմանը նաև փորնիկս է պարելու, շատ ուրախ եմ, եկել եմ իհարկե Ռուսաստանի Դաշնությունից, ունեմ այդ հնարավորությունը մասնակցել այս միջոցառմանը։ Ես միշտ հպարտեմ, որ հայ եմ ու Հայաստանի քաղաքացի եմ, իհարկե այսօր ես Ռուսաստանի քաղաքացիություն ունեմ, բայց իմ զգացողությունները, իմ ներսը, որ ես հայ եմ, դրա համար արդեն ինձ համար այդ հպարտություն է։ Իմ հողի վրա ես ավելի ազատ ու ավելի երջանիկ եմ, քան օտար հողի վրա։ Շատ լավ տեղ է, շատ շնորհակալ եմ մանավանդ գյուղապետին, շատ լավ կազմակերպված է ամեն ինչ տեղ, ամեն ինչ շատ լավ է։ Շատ ուրախ ենք, որ մենք հայ ենք, ծնվել ենք Հայաստանում, լեռնագոգի համայնքից է, շատ շնորհակալ ենք մեր գյուղապետին, որ այսպիսի բան է կազմակերպել, շատ ուրախ տրամադրություն ենք։ Մենք ևս մեկ անգամ ամրագրեցինք այն փաստը, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին դա հպարտություն է առաջին հերթին։ Հաջորդը բավականին մեծ պարտականությունների և պատասխանատվությունների շարան։ Եվ այսօրով մենք պետք է ամեն տարի մեր ձեռբերումները ամրագրենք, հասկանանք, որ մենք մեր քաղաքացիական պարտքը մեր երկրի մեջ, մեր հանրության առաջ կատարում ենք և առիթ ենք ունենում ամեն տարի այսօրը ուրախանալու տոնելու։